նայեցի այդ կադրերը, որոնք կային, եւ եկա այն եզրակացության, որ մարդասպանը չէր կարող միայնակ օպերատիվ իրավիճակին տիրապետել այն աստիճան, որ երեք անձի դեմ կրակեր, եթե վստահ չլիներ, որ նրանք զինված չեն եւ օգնություն չի հասնի։ Նման տեղեկություն կարող է տալ, եթե աշխատել է օպերատիվ հետախուզական խումբ, որոնք ապահովել են սպանության հատուկ, հստակ եւ անխափան ընթացքը։ Տեղեկատվությունը տեղեկատվությունը այն աստիճան է, այն աստիճանի է տիրապետել սպանողը, որ կարողացել է երեք անձի դեմ իրականացնել սպանություն առանց որևէ վախ ունենալու, որ կարող է հանկարծ որևէ խոչընդոտ հանգել իր վրա։ Աշխատել է օպերատիվ հետախուզական խումբ, դա միանգամից երևում։